Ես դիմում եմ Վահե Ղազարյանին, ներքին գործերի նախարարին, վերստին։ Հրահանգ տալու այս մի բուռ մարդկանց, իր ենթակայության տակ գտնվող, հնարավորություն ընձեռելու, գնալու գյուղացիներին խաղաղ հանդիպելու և վերադառնալու։ Եթե անվտանգային միջոցառումներ են, այսօր գյուղում մարդիկ են ապրում, իրենք մարդ չեն, մարդ են։ Իրենց աչքով միգուցե մարդ չեն, բայց մեզ համար թանկագին մարդիկ են։ Եվ հենց հիմա արձանագրում, որ սա հակաօրինականը, ինչպես ամբողջ գործընթացը, այդպես էլ այս պահը, հակաօրինական, իրենց հոգևոր առաջնորդին արգելելու գնալ գյուղացիներին հանդիպել, որոնք արդեն իսկ բնակվում են այնտեղ, տարանված չեն, տեղահանված չեն։ Այս քանի օրերին էլ մեր տեղեկություններով վրացական մեքենաները գնում գալիս են, այսպես կոչված անվտանգային գոտիով, ժողովուրդն էլ գնում գալիս է։ Հիմա սա ինչ է նշանակում, սա նշանակում ապօրինություն, մարդկանց տեղաշարժը արգելելու։ Նայեք ոստիկանական զորքերը, ում համար են բերել, ինչի համար են բերել։ Մյուս կողմը պետք է գնան իրենք, ոչ թե այս կողմը։ Բայց քանի որ բարոյապես ոչնչացրել են ամեն ինչ, բոլոր համակարգերը, սա էլ դրա ցայտուն արտահայտությունը, մենք էստեղից չենք շարժվելու, ինչ ուզում են թող լինեն։ Եվ իրենք սադրում են, այնտեղ Հակոբյան ազգանունով փող ոստիկանապետ կա, Մկրճյանը կա, վարչության պետը, սադրում են իրենք ուղակի հակաօրինական գործողություններ և իրենց կյանքը ավելի դժվարացնելով։ Սա արձանագրում ենք որպես փաստ։ Մնացածը հաջորդիվ։ Ժողովուրդ ջան, մենք կանգնած ենք մի իրադրության մեջ, երբ այսպես կոչված իշխանությունը արհամարելը մարդ չի համարում իր սեփական ժողովրդին, որոնք բնակվում են իրենց գյուղում և հաշվի չի առնում նրանց անվտանգային վիճակը, անվտանգությունը, վերագրելով, որ մեր մուտքը կապված է անվտանգային խնդիրների հետ։ Ինչպես է պատահում, որ մարդիկ կան գյուղում ապրող և իրենց ոչ մի բան չի պատահում, մեզ կամ որևէ մեկին պատահելու այնտեղ գնալու։ Երկրում հակասահմանադրական վիճակը, լրիվ, մենք չունենք փաստացի իշխանություն, որը հետևում է, որը երդում է տվել հետևել սահմանադրության տառին ու ոգում։ Ուրեմն այս հակասահմանադրական մարդիկ հակաօրինական հանցագործների խումբ են։ Սա որպես գնահատական ընդունեք իրենց ղեկավարի գլխավորությամբ, ստախոս։ Ես ամենուրը հիշեցնելու եմ, այն տեսանյութը, որ դրված է եղել հրապարակում բազմահազար մարդկանց առջև, այդ տեսանյութը չի հերքվել որևէ ձևով։ Եվ դա շարունակվում է հիմա այս փողոցում, այն մարդկանց, ովքեր իրեն քվե են տվել, որպեսի անվտանգ կյանք ունենան, այսօր այդ գողացված քվեով մարդկանց մատնելը ուղղակի ծայրահեղ վտանգի բառից լայն ու խորը իմաստով։ Սա այսօրվա արձանագրումն է փաստի, մենք էլ այստեղ կմնանք այնքան, որքան պահանջվում է, և պետք է, որ հանդիպենք մեր սիրելի գյուղացիներին։ Սրբազան ջան, ուրեմն ոստիկանության մասին օրենք է, նման բան չի։ Վստահաբար, Գարիկ ջան, վստահաբար եմ ձեզ ասում, չկա նման բան, որ երկարքի ստանդարտների միտեղ մեր հայրենակիցների վտանգը անվտանգությունն ապահովի, մեզանից հեք ապահովագրում։